կանոնավոր բանակը, որ պիտի մարդիկ այդքան 2 տարով ծառայեն, ունենան զինվորական պատրաստություն, մասնագիտություն, տեղանք, հրամանատար, այդ ամեն ինչը վերամ, դառնում է բանը 25 օրով։ Այդ մեզ էս կարիք եղավ ախպեր, ասում 25 օրով արի քեզ տանեն, կռիվ կլի կմեռնեք հիմա, ինչ է, այդքան մարդ մեռել է, դուք եք կմեռնեք։ Ով է, այս մարդը պատասխանատվություն կրել է այդքան մարդ։ 5000 մեռել, 5000 է կմեռել։ Ինչ կա դրա։ 25 օրով։ Գալիս են, տանում են բանակ։ Դրա համար ասում եք, բան բերեք 1 միլիոնը, այս 20 միլիոնը տվեք, մի ամսով կեթակ, ախպեր ջան, մենք ձեզ կծագրենք, 25 օրով գործից կտրենք, կտանենք բանակ։ Պատերազմ կլինի։ Կտանենք, կլցնենք թուրքի բերան։ Մեկը ոչ մասնագիտություն ունեք, ոչ կռվել գիտեք, ոչ տեղանքի եք ծանոթ, բան։ Մեկը պիտի մեկ մեռնի։ Ով մեռնի։ Համ փողը տվեք, համ մեռեք։ Իսկ իրանք այդ փողին Կեթան սիրուն, թանկ-թանկ տները կառնեն, արտասահմանները ման կգան, լնա ինչքան տեսքի ա եկել, սիրուն, լողացել, մաքրվել են, բան, սաղ տեսքի են եկել, միլիոնատերեր են դառել, սաղ ինչ վատ է, մեկը պիտի լիներ, Պետրոս, մեկը պիտի լիներ, թող էս մարդը լինի, աշկը տանել։